հարգելի պարոն վարչապետ, հետ վերադառնալով շինարարական ընկերությունների պոտենցիալին, ուզում եմ եւս մի անգամ հիշեցնել մեր տնտեսության արդիականացման ծրագրի մասին, որը անցած շաբաթ ընդլայնվել է նաեւ շինարարության ոլորտի համար։ Այսինքն հիմա երևի ամենաոսկյա ժամանակն է, որպեսզի շինարարական ընկերությունները դրամային վարկեր վերցնեն, ձեռք բերեն նոր հզոր սարքավորումներ, որպեսզի կարողանան մեր առաջիկա տարիների թե մասնավոր թե հանրային շինարարական աշխատանքները կատարել, եւ բնականաբար դա իրանց վրա որևէ դրացիչ կամ շատ քիչ դրացիչ ֆինանսական բեռ կառաջացնի, քանի որ կառավարությունը բարկային կամ լիզինգային սուբսիդավորում է իրականացնում եւ տնտեսվարողի վրա չնչին տոկոսադրույքներ են մնում վճարելու, այնպես որ ելի օգտվելով այս ամբողջ խոսակցության ընձեռած հնարավորությունից, ուզեմ կոչ անել, որ բոլոր շինարարական ընկերությունները ուշադիր կարդան մեր ծրագրերը եւ օգտվեն այն հնարավորությունից, որը ընձեռնում ենք։ Շատ լավ։